հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն և գեղեցկություն հաղորդաշարն է։ Այսօր մենք զրուցելու ենք մանկական ծիկերի մասին։ Շատ տներում ծնողները նկատում են երեխաների մոտ տարօրինակ վարքագծային շեղումներ, աչքերի հաճախակի կկոցումներ, ատամների կրճտոց, ձեռքերի հետ աշխախաղեր, ոտքերի նյարդային լարված աշխատանք և այլն, և այս ամենը իհարկե մեկ խոսքով կարելի անվանել մանկական ծիկեր, թե դրանք ինչ այլ արտահայտման ձևեր ունեն, ինչից պետք է զգուշանալ և առհասարակ դրանց ախտորոշումն ու բուժումը ինչպես է ընթանում։ Ես զրուցելու եմ հրավիրել Aeroflex կենտրոնի տնօրենին Արմինե Գրիգորյանին, բարև ձեզ Արմինե։ Մանկական ծիկեր, ես թվարկեցի դրանցից մի քանիս, ամենատարածվածը կան այլ տարօրինակ վարքագծային շեղումներ, որոնք պետք է նկատելի լինեն ծնողի կողմից և անհանգստացնեն։ Իհարկե կան ավելի բարդ ձևերը, դրանք առաջին նախանշաններն են, երբ ծնողը պետք է ուշադրություն դարձնի, որ երեխայի մոտ կա ինչ-որ խնդիր, որի մասին օրգանիզմ ուզում է մեզ հուշել։ Ընդհանրապես նյարդային ծիկ ասվածը դա մեկ մկանային խմբի կամ մի քանի մկանային խմբերի ինքնաբերաբար կծկումն է, կախված թե օրգանիզմի որ հատվածում է։ Դա կարող է վերաբերվել միմիկային մկաններին, որի մասին ասեցիք, աչքերի հակկոցումով, դեմքի, բերանի, քթի շարժումներ հնարավոր է նկատեք։ Երեխաներ կան, օրինակ, բերանն են բացում, փակում, ինչ-որ կամայական։ Կան ավելի բարդ շարժումները, ուսագոտու թրթռոցներ, ծնկերի բարձրացնել, իջեցնել, սրանք իհարկե ավելի արդեն բարդացած ձևերն են այդ ծիկերի։ Ընդհանուր առմամբ նման երեխաները ավելի լարված, մշտապես նյարդային վիճակում են գտնվում և պատճառները գրեթե միշտ անհնար է լինում ինչևէ բացատրել։ Այսինքն այստեղ նյարդահոգեբանական կա, իհարկե առաջին հերթին կա նյարդահոգեբանական պահը, երբ ինչ-որ վախի, հոգեբանական տրավմայի հետևանքով, ստրեսի հետևանքով կարող է երեխան լինել, բայց սովորաբար, քանի որ հիմա բնորոշում են 2-ից 10 տարեկան երեխաների մոտ, ըստ որում առավել հաճախ հանդիպում է տղա երեխաների մոտ, քան աղջիկ, նման ձևը ծիկերի կապում են հիմնականում մանկական պարազիտար հիվանդությունների հետ։ Սա ամենա երևի տարածված ձևն է և ամենա կարելի ասել հեշտ լուծվող, որովհետև եթե մաքրվում է պարազիտար ֆոնը, շատ հաճախ հեշտությամբ անցնում են նաև նյարդային ծիկերը, մնացորդային երևույթները։ Իհարկե, եթե դա էպիզոդիկ դեպքեր են, երբ նոր մեկ անգամ, երկու անգամ է ընդհանրապես կրկնվում, ուշադրություն չի դարձվում, բայց եթե դա պարբերաբար է արդեն շաբաթվա մեջ մի քանի անգամ, ամսվա մեջ և իհարկե թե օրվա մեջ արդեն, բնականաբար ծնողը պետք է առաջին հերթին դիմի մասնագիտական խորհրդատվության պարզաբանի պատճառը, եթե դա իրոք պարազիտար բնույթի է, քիչ հետո կներկայացնեմ մեխանիզմը, դա ինչպես է հիմա այսօր բացատրվում, դա հեշտ լուծվող խնդիրն է։ Իհարկե հիմա տարբերում են ավելի բարդ ձևերը ծիկերի, որոնք բնորոշում են որպես էպիցնցումներ, այսինքն նախկինում դրանք համարվում էին նյարդային ծիկի մի ձև, իսկ հիմա բնորոշվում են որպես էպիլեպսիայի նախնական ինչ-որ թեթև նոր սկսվող ձևեր։ Երբ ուղղակի ջղաձգում է լինում մկանային լարվածության, հնարավոր սկսած որ տարիքից կարելի անհանգստանալ։ 3-4 տարեկանից հնարավոր է նման ծիկեր արդեն նկատվեն, եթե առավոտյան քնի մեջ է հատկապես լինում, երեկոյան ժամերին է կրկնվում, սրանք շատ ինչու՞ մինչև 3 տարեկանը դա անհանգստացնող չէ։ Մինչև 3 տարեկանն էլ է անհանգստացնող, ուղղակի առավել քիչ է հանդիպում այդ տարիքում։ Սովորաբար սկսվում է, երբ երեխան արդեն շարժվում է, ինչ որ իրեր դնում է բերանը, ու ավելի հավանական է, որ պարազիտար ինֆեկցիաները լուրջ ժամանակ։ Այսինքն նյարդային ծիկերը միանշանակ դուք կապում եք պարազիտար ֆոնի հետ։ Ես 90% դեպքերում գրեթե նկատել ենք միշտ պարազիտար ախտարում, որտեղ մինչև 6-7 տարեկան երեխաները միշտ ունեն այդ խնդիրները։ Եվ ներողություն ընդհատելու համար շատ դեպքերում գիտեմ ծնողներ, ովքեր այդ պարագայում նշված դեպքերում երեխային տարել են նյարդաբանի մոտ։ Այո, պետք է տանեին, բայց այստեղ արդյոք նյարդաբանը ուղղորդում է, որ խնդիրը կարող է ամենևին էլ նյարդային չլինել։ Այդտեղ իհարկե կա ձեր ասված հենց տարաձայնությունների սխեման, որ իհարկե նյարդաբանը դա կապ
կապում է օջախային ինչ-որ խնդիրների, հա, ուղեղի խնդիրների հետ, այստեղ պետք է պարտադիր արվի էլեկտրոէնցեֆալոգրաֆիկա, ուղեղագրի հետազոտում, ակտիվություն էպիզոնաների եւ այլը։ Կամ ծիկերը ասում են, դրանք մանկական են, տարիքի հետ կանցնի, թողնում են նույնիսկ այդպես, բնորոշում են, կամ ասում են գենետիկ է, ժառանգական է, իհարկե կա այդ ասպեկտը եւս, բայց հիմնականում ես արդեն իմ փորձից ելնելով եմ ձեզ ասում եւ շատ մեր կոլեգաներից, որոնց հետ ես շփվում եմ դրսում, մենք ստացել ենք հոյակապ արդյունքներ, երբ կատարել ենք մաքրումներ օրգանիզմի, գրագետ ուղակի բոլոր համակարգերով, աղիների, ընդհանուր նյութափոխանակային, արյան շրջանառության եւ ստացել ենք զգալի թեթևացում եւ գրեթե լրի վերացում, ուղակի աչքերի ձևով արտահայտվող շատ հեշտ է վերանում։ Վերանի շարժումներ եւ այլ դրանք էլ ենք քչանում։ Կրճտոցները, ական։ Կրճտոցները, բան դրանք 1-2 ամսվա ընթացքում գրեթե ոչն է, որ ավելի դժվար է։ Բնականաբար էպիցենտրման արդեն անցնող ձևերը, երբ ասցի ընդհանուր հարցման, այո, ձևը։ Իսկ եթե անտեսվի ամեն դեպքում եւ տանեն նյարդաբանի մոտ որոշակի փուլեր, անցնեն եւ տեսնեն, որ ոչ մի տարբերություն չի տալիս կամ փոքրինչ տալիս է եւ հաշվի չառնեն, որ կարող է այստեղ պարազիտար ֆոնի վրա հիմնված լինել խնդիրը, արդյոք այս դեպքում խնդիրը շատ է խորանում, թե կպահպանվի այնպիսին, ինչպիսին կա։ Ուղղակի շատ ծնողներ կարող են տեսնել իրենց փորձից, որ գրեթե 80% դեպքերում լավագույն դեղորայքային միջոցների օգտագործումը որքան է լավ մեր մասնագետները հետազոտեն եւ տան տվյալ խնդրին համապատասխան պաթոլոգիայի իր սխեմատիկ բուժումը, միևնույն է, ծիկերը չեն քչանում, շատ անում են, ցնցումը նորից շարունակվում է, նույնիսկ դեղորայքից հետո լինում է ավելի է խորանում խնդիրը։ Ես որպես ֆիզիոլոգ միշտ բազմակողմանի հետազոտության եւ տարբեր մասնագետների համագործակցության կողմ եմ, որովհետեւ պետք է եւ նյարդաբանը հետեւի տվյալ խնդրով հիվանդ երեխային եւ ֆիզիոլոգը, որ նյութափոխանակությունը կարգավորի եւ պարազիտները մաքրվեն, այսինքն չի կարելի անտեսել, եթե դա վերաբերվում է երեխայի առողջությանը, այն էլ այդ տիպի խնդրին, որը կտանի էպիլեպսիայի ձևավորման, պետք է բոլոր պարտադիր նախապատճառները, այո, այս խնդրի առաջացման հայտնաբերել։ Ձեզ հաճախ են դիմել նմանատիպ խնդրով։ Այո, մենք հիմնականում, քանի որ մենք վերականգնողական կենտրոն ենք, դիմում են արդեն ցանկացած այլ տիպի մասնագետների այցելելուց հետո, ու գիտեք մեր ծնողների վերաբերմունքը, որ այստեղ գնացի, սա խմեցինք, սա բուժեցինք, այսքան օգուտ եղավ կամ ընդհակառակը եղավ, նու հիմա ձեզ ենք դիմում, բայց մեկ այլի չենք հավատում, նու այդ տենդենսը կա մարդկանց մոտ։ Բայց կան մարդիկ, որոնք արդեն հիմնվելով մեր փորձի վրա, երբ հարևանի երեխան, բարեկամի երեխան ունեցել է այս խնդիրը, ընդամենը մենք կատարել ենք մեր պարտականությունը, տվել ենք համապատասխան գրագետ խորհուրդներ մաքրման եւ տեսել ենք արդյունքում, որ մենակ 3-4 տարի անցել է եւ ոչ մի կրկնություն չկա։ Այդ մասին անգամ մենք իմացել ենք հետո հեկով այդ մյուս հիվանդից։ Դա շատ կարեւոր է այդ ստատիստիկան պահպանելը, որովհետեւ դա ամեն դեպքում մարդկային օրգանիզմում իսկ երբ դիմում են ձեզ, խնդիրը արդեն սկսում է ուշադրության կենտրոնում լինել եւ նմանատիպ ծիկերը քանի օրում կարելի է վերացնել ի սպառ։ Դա իհարկե խիստ անհատական է, ես նշեցի, կախված եւ ժառանգական ֆակտորից եւ օրգանիզմի շատ վիճակներից, դա դիմադրողականությունից սկսած, ինֆեկցիոն հարուցիչների տեսակներից։ Հիմա օրինակ շատ կան վերսիաներ, որ նույն երիզորդները կարող են տոքսիններ արտադրել, որոնք գլխուղեղում առաջացնում են նմանատիպ ակտիվություն, որը բնորոշ է էպիլեպսիային, հա, օրինակ։ Կան միաբջիջներ, աստերգիլախմբի սնկեր, որոնք գրեթե միշտ ախտահարում են մեր միջբջային հեղուկ միջավայրը եւ կարող են առաջացնել նորից այնպիսի տոքսիկացիա, որ ուժեղ գլխացավ, թուլություն, սրտխառնոց եւ այլ, այսինքն եթե կողքից դուք նկատում եք գոնե մեկը պարազիտների մասին հիշեցնող սիմպտոմների, պարտադիր պետք է հաշվի առնել այս ֆակտորը։ Բացի այդ, շատ հաճախ այդ նյարդային ծիկերը կարող են փոխակերպվել նաև ձայնային վոկալ ծիկերի, օրինակ հևոցներ, հա, այսպիսի երեխան շնչում է կամ մեծահասակի մոտ է դա գնում, օրինակ շատ ասեմ աբիտուրենտ տարիքի երեխաների մոտ է դա բնորոշ, երբ երկար նստած են, լարված պարապում են, սովորում են երեխաները եւ դրանից դու ձևավորում է կիսած ստոցանիական ռեֆլեքս եւ ուզում են խորը շունչ քաշեն եւ դա շնչառության հետ կարկավորելու խնդիր է, այո, շնչառական։ Դա երկուսը միասին է, այսինքն շնչառության ռեկավարում
կարգավորումը նյարդային խախտվում է։ Եվ այստեղ դուք կարող եք և շնչառական, և նյարդային սպազմերը կարգավորել հատուկ ռեֆլեքսները մաքրելով։ Կան, օրինակ, հևոցներ, գիշերը երեխաները ճիչեր են արձակում, ձայներ են արձակում, սրանք էլ են համարվում նյարդային ծիկերի տեսակներ։ Բոլոր այն ծիկերի տեսակները, որոնք մենք երևի թե ոչ բոլորը հասցրեցինք թվարկել, բայց կարծում եմ, եթե երեխան ունի խնդիր, արդեն կարելի է հասկանալ նմանատիպ դաշտում է խոսակցությունը և խնդիրը ինչու ներկայանում։ Խնդրում խոսենք նաև բուժման եղանակներից, ինչ բուժում եք առաջարկում նյարդային ծիկերի դեպքում։ Այո, իհարկե ասացինք, որ պետք է լինի խիստ մասնագիտական հսկողության համագործակցության առումով, որովհետև թե էպիլեպտոլոգները, թե նյարդաբանները, եւ թե մենք պետք է կատարենք համատեղ աշխատանք այստեղ։ Չի կարելի, եթե նշանակված է արդեն օրինակ հատուկ էպիլեպտոլոգիայի համար պրեպարատներ, կտրուկ դրանք հանել, դադարեցնել, որտեղ օրգանիզմը սովորում է դրա կարիքը ունի, ամեն ինչ պետք է արվի հատուկ հսկողությամբ եւ ռեժիմային դոզաների կարգավորմամբ։ Մենք առաջին հերթին ստուգում ենք մեր պահով, այսինքն օրգանիզմի նյութափոխանակությունը, տոքսիկացիան, պարազիտների արտադրած տոքսինների քանակն է ամենակարևորը այստեղ, որովհետև որոշ ծանր մետաղներ այսօր ապացուցված է ուղղակի կադմիումը, կապարը, անագը, դրանք այնպեսի նստվածք են տալիս ուղեղի բջիջներում, մինչև իսկ աուտիզմի հիմքերը, հիմա ամերիկյան գիտնականները դա ապացուցում են, կապված է երեխայի թունավորման մեջ, հենց ուղեղի բջիջների, կադմիումի ու կապարի նստվածքներով։ Իսկ այսօր, երբ մենք կատարում ենք մեր դետոքս ծրագրերը, գրեթե միշտ մեր սարքի օգնությամբ հայտնաբերում ենք այն կարևորագույն էլեմենտների դիֆիցիտ, որոնց կարող են օրգանիզմից դուրս մղել հենց կադմիումը եւ կապարը։ Մանգանը, պղինձը Հայաստանում հիմա հատկապես պարազիտներով ախտահարված օրգանիզմներում միշտ դիֆիցիտ է։ Այսինքն մանգանի եւ պղնձի պակասի դեպքում միշտ առաջանում են նման ծիկեր։ Ինչքան մանգանը նվազած է լինում, այնքան նյարդային սիգնալի խնդիր է առաջանում։ Իսկ դրա փոխարեն նստվածք է տալիս հենց ծանր մետաղը։ Այո, պատճառը դուք արդեն պարզել եք եւ ինչպես է իրականացնում բուժումը։ Ընդհանրապես տարբեր է, խիստ կախված նաեւ օրգանիզմում թթվածնի հոսքից, որտեղ ասցի շատ դեպքերում շնչառական ծիկը զուգակցվում է նյարդային ծիկի հետ։ Մեր ԱՄՊ ոչ ինվազիվ հետազոտման շնորհիվ մենք կարողանում ենք ստանալ բավականին լուրջ պարամետրեր ածխաթու գազի թթվածնի շրջանառության մասին մարդու օրգանիզմում, հատկապես պարզում է, որ ծիկերի հիմքում այսօր որպես տոքսինների մեծագույն խումբ հենց համարվում է ածխաթու գազի ավելցուկ արյան մեջ։ Երբ դա բարձր է, կարող է սպազմից անջատել ուղեղը, նյարդային ռեակցիան, ազդակը դեպի ներքին օրգաններ, դա կլինի թե աչք մկան, շնչառական մկան, հա, եւ կախված որքան է այդ ածխաթու գազի քանակ օրգանիզմում եւ ինչպես է թոքը կատարում մաքրում, օրգանիզմում հենց առաջանում են նման ծիկերի հակումներ։ Բնականաբար, եթե աղիներից պարազիտներն են լցնում են իրենց քանակը տոքսինների, դրանց բոլորի արդյունքում ավելի սուր երևույթներ կարող են առաջանալ։ Դեղորայքային է ձեզ մոտ իրականացվում։ Մենք կատարում ենք համալիր բուժում, կախված, եթե խնդիրը շատ խորն է, երբ հնարավոր չէ տնային պայմաններում նշանակել սննդակարգ, մաքրումներ, հետևաբար տրվում է անպայման հսկողության տակ մեզ մոտ, դրանք կարող են լինել թե ապարատների օգնությամբ ոչնչացման մեթոդները, թե օրգանիզմից դետոքսիկացիան նորից թթվածնի իոնները հագեցնելով օրգանիզմ եւ ծանր մետաղները հեռացնել, անպայման տրվում է թթվածնային մարզումներ, պարտադիր ցանկացած մկանային խումբ, դա կլինի միմիկայի, դեմքի, գլխի, ձեռքի, ոտքի, պետք է ստանա բավարար թթվածի, որ սպազմի մեջ չընկնի եւ ծիկ կծկում չառաջանա, որտեղ այդ մկանում բարձրանում է կաթնաթթվի մակարդակը եւ միայն թթվածինը կարող է մինչեւ վերջ այդ կաթնաթթուն վերացնել, այրել։ Դա սովորական ցանկացած կենսաբան բժիշկ գիտի, ինչպես է այդ մեխանիզմը ընթանում օրգանիզմում։ Եվ բնական է, եթե դու կարող ես այսպիսի պարզ, մեղմ, բնական մեթոդներով օրգանիզմը հանել այս վիճակից, օգնել չի հասցնել դեղորայքային բուժման։ Շատ հաճախ եւ որքան փոքր է երեխան, որքան նոր է սկսվել խնդիրը, այնքան արագ է բնականաբար վերանալ։ Եվ դա մեկընդ միշտ լուծելի է, թե կարող է ծիկերը կրկնվել։ Չէ, սովորաբար, եթե փոքր տարիքում, ասենք մինչև 7-8 տարեկանում դուք մաքրումը կատարում եք, ծիկերը վերանում են, այդ ձևը ծիկի գրեթե չի կրկնվում։ Հնարավոր է, օրինակ մենք ունեցել ենք երիտասարդ, մեզ դիմել է 28 տարեկանում, նա ուներ բավականին լուրջ ծիկ, աչքի կկոցումից բացի ուսներ շարժում, ծունկներ բարձրացնում դեպի քիթ, հասկանում եք, ահա որ տհաճ ինչ որ շարժում, տարօրինակ։ Եվ առաջին կուրսի 21 օրյա մաքրման արդյունքում ծնկային եւ ուսի շարժումները լրիվ վերացան,
Այսինքն այդքան մեծ խորը մկանային խմբերի շարժումը լրիվ վերացավ։ Մնացել էր միայն դեմքի մկաններին, մոտ 2-3 ամսյա մաքրումից հետո գրեթե դա էլ անցավ։ Այսինքն Ախտորոշել իրիդոսկրին սարքի միջոցով հասկանալու օրգանիզմի իրական պատկերը և ինչպես նաև 21-օրյա կուրսի ընթացքում ձեր երեխան մեկ ընդմիշտ կարող ազատվել նմանատիպ խնդիրներից։ Շնորհակալություն ձեզ ուշադրության համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում նաև Սերգեյ Զվերև գեղեցկության սրահին իմ վարձահարդարումը և դիմահարդարումը ապահովելու համար, ինչպես նաև Վահան Խաչատրյանն է այսօր տրամադրել իմ հագուստը։ Շնորհակալություն նաև Վահան Խաչատրյան դիզայներին։ Մենք հանդիպենք վաղը, հետևեք ձեր առողջությանը։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։